Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Անպատիժ մնացած սպանություններ կամ հոգեբուժարան տանող ճանապարհներն արյունոտ են։ Սպուտնիկ Արմենիան ներկայացնում է տարիներ առաջ տեղի ունեցած մի քանի աղմկահարույց սպանությունների մանրամասներ։ Ձայներ էր լսում, որոնք հրամայել են սպանել երեխաներին։ 2011 թվականի սեպտեմբերի 7-ին ոստիկանության Արարատի բաժնում ահազանգ է ստացվում, որ 34-ամյա Ռոզա Ալոյանը տանը վնասվածքներ է հասցրել իր երկու մանկահասակ երեխաներին և դուռը փակելու հեռացել։ Նշված բնակարանում ոստիկանները հայտնաբերում են խեղդամահ արված 6-ամյա Վարդան և 4-ամյա Հայկ Ալոյաններին։ Նույն օրը երեխաներին կյանքից զրկելու կասկածանքով ձերբակալվում է նրանց մայրը Ռոզա Ալոյանը։ Հարուցվում է քրեական գործ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 5-րդ կետերով։ Գործի քննության պարզվում է, որ երեխաներից մեկին կինն իր շարֆով է խեղդամահ արել, մյուսին սավանով։ Սպասելով շուրջ 2 ժամ ու համոզվելով, որ որդիները մահացել են, նա հեռացել է տնից։ Դատարանը պարզել է, որ կինը հոգեկան խնդիրներ ունի։ Ռոզա Ալոյանը տարապում է պարանոի շիզոֆրենիա հոգեկան հիվանդությամբ։ Սպանությունն իրագործելու ժամանակ կինը գտնվել է վերնշված հիվանդագին խանգարված վիճակում, որը նրան կել է իր գործողությունների վտանգավորությունը գիտակցելու և դրան ղեկավարելու հնարավորությունից։ Դա էլ հիմք է հանդիսացել, որպիսի կինն ազատվի քրեական պատասխանատվությունից։ Ռոզային նշանակվել է հարկադիր բուժում, հատուկ հսկողության հոգեբուժական բաժանմունքում։ Ամենայն հավանականությամբ կնոջ հիվանդության զարգացման վրա մեծ ազդեցություն է ունեցել մոր մահը, որին խորթայրը կացնահարել էր, երբ նա դեռ երեխա էր։ Ռոզան մեծացել էր գավառի մանկատանը։ Դեպքից հետո նա ասել է, որ պարբերաբար ձայներ է լսում, որոնք էլ հրամայել են սպանել երեխաներին։ Սպանել է մորը, վիրավորել հորը և հայտնվել հոգեբուժարանում։ 2019 թվականի հուլիսի 19-ին ողբերգական հերթական դեպքը տեղի ունեցավ Երևանի Նորարեշ թաղամասում։ 27-ամյա Արման Ավաքյանը տանը վնասել էր ինքն իրեն, ապա խոհանոցային դանակով սպանել էր մորը 61-ամյա Անժելա Քալոյանին, հետո նույն դանակով մի քանի հարված հասցրել հորը 59-ամյա Գասպար Ավաքյանին, սակայն բժիշկները կարողացել էին փրկել վերջինիս կյանքը, Արման Ավաքյանը կալանավորվել էր։ Դատաքննության ընթացքում նա հրաժարվել էր ցուցմունք տալուց, իսկ Գասպար Ավաքյանը նախաքննության ընթացքում հայտնել էր, որ վերջին 2 տարիներին որդու մոտ նկատել են հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ, մասնավորապես նա անընդհատ գանգատվել է իր նկատմամբ ուշադրության պակասից, իրեն լուրջ չվերաբերվելուց, երեխայի տեղ դնելուց, իրեն ոչ ճիշտ դաստիարակելուց, մի քանի անգամ դիմել են հոգեբանների օգնությանը, սակայն ապարդյուն։ Դատարանը հաշվի առնելով, որ Արման Ավաքյանը քրեական օրենքով չթույլատրված արարքն անմեղսունակության վիճակում է կատարել, որոշեց նրան ազատել քրեական պատասխանատվությունից, նշանակելով հարկադիր բուժում հատուկ տիպի հոգեբուժական հիվանդանոցում։ Կասկածանքները կրծել են հոգին և ստիպել սպանել կնոջը։ 2010 թվականի ապրիլի 16-ին լույս 17-ի գիշերը 60-ամյա Վլադիմիր Զոհրաբյանը այն թափում գտնվող իր տան ննջասենյակում դանակով 18 հարվածներ էր հասցրել ու սպանել կնոջը Մարինե Ավետիսյանին։ Ապրիլի 17-ին Վլադիմիր Զոհրաբյանը ձերբակալվել էր, հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Պարզվել է դեռ 2009 թվականի ամռանը Զոհրաբյանի մոտ նկատվել են հոգեկան շեղումներ, նա մեկուսացել է և ոչ մեկի հետ չի շփվել, բուժվել է Նորքի հոգեբուժական կլինիկայում, որտեղից դուրս է գրվել իր պահանջով։ Դեպքի օրը Զոհրաբյանը կնոջը մեղադրել է ամուսնական անհավատարմության մեջ, սկսել է վիճաբանել նրա հետ և որոշել սպանել, քանի որ նրա պնդմամբ վերջին շրջանում կինն իրեն տարօրինակ է պահել, հաճախակի տնից բացակայել է և
չի տեղեկացրել, թե ուր է գնում։ Դատարանի որոշմամբ Վլադիմիր Զոհրաբյանն ազատվել է քրեական պատասխանատվությունից ու պատժից և նրա նկատմամբ նշանակվել է հարկադիր բուժում Նուբարաշենի հոգեբուժական կլինիկայում։ Կրկին Զոհը ծնողն է։ 2019 թվականի օգոստոսի 18-ին մեծ աղմուկ բարձրացրեց 29-ամյա աղջկա կողմից մոր սպանությունը։ Լոռու մարզի մեծ Պառնի գյուղում Գյումրի քաղաքի բնակչուհի Լուսինե Միկոյանը ընտանեկան անախորժությունների ծագած վիճաբանության ընթացքում կացնով և փայտով բազմաթիվ հարվածներ էր հասցրել իր մոր Գոհարի Քոսյանի գլխին և մարմնի տարբեր մասերին ու սպանել նրան։ Նախաքննական մարմնի կողմից Լուսինե Միկոյանին մեղադրանք առաջադրվեց ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով։ Նախաքննության ընթացքում Լուսինե Միկոյանը դրսևորել էր տարօրինակ վարքագիծ և ըստ գործով վկաների ցուցմունքների նա տառապում էր հոգեկան հիվանդությամբ, որն էլ հիմք էր հանդիսացել նախաքննական մարմնի համար Լուսինե Միկոյանի նկատմամբ նշանակել դատահոգեբուժական ստացիոնար փորձաքննություն։ Փորձաքննության եզրակացությամբ պարզվել է, որ Լուսինե Միկոյանը տառապել և տառապում է շիզոֆրենիա պարանոիդ ձև հոգեկան հիվանդությամբ։ Արարքը կատարել է ցնորազառանցական ապրումների ազդեցության տակ, որը զրկել և զրկում է նրան իր գործողությունների վտանգավորությունը գիտակցելու և դրանք ղեկավարելու հնարավորությունից։ Ուստի իրեն մեղսագրվող արարքի նկատմամբ Լուսինե Միկոյանը ճանաչվել է անմեղսունակ։ Աղջիկն ազատվել է քրեական պատասխանատվությունից և նրա նկատմամբ կիրառվել է հարկադիր բուժում Նուբարաշեն հոգեբուժական հիվանդանոցի հատուկ հսկողության հոգեբուժական բաժանմունքի պայմաններում։ Կյանքում շատ իրավիճակներ մարդուն կարող են հասցնել հոգեկան խանգարվածության, սկսած գենետիկ հակվածությունից մինչև անհաջող պատահականություն կամ դժբախտ պատահար։ Ոչ ոք դրանից ապահովված չէ, այլ հարց է, որ մեր հասարակության շրջանում հոգեբանների հետ աշխատելու, նրանց դիմելու ձևավորված մշակույթ չկա։ Ամեն նման դեպքից հետո հոգեբանները կոչ են անում ուշադիր լինել իրենց և հարազատների հոգեկան առողջության նկատմամբ և խնդիրների դեպքում անպայման դիմել մասնագետին։ Իսկ նման ողբերգություններ հաճախ ծնվում են, որովհետև պատկան մարմինների թերացումների պատճառով խնդիրներով մարդը համապատասխան պահին համապատասխան վայրում չի ստանում համապատասխան բուժում։